Բարևձեզ, եթե իրողապես փորձենք վերլուծել Միացյալ Նահանգներում մի չանգյալ ընդրությունները, ապա պիտի իսենք ոչ ոքի։ Ոչ ոքի, որովհետև ոչ միայն անոր համար, որ հանրապետականները չկարողացան այսպես ասած ճախճախել և գրավել կոնգրեսի մեծամասնությունը, այլ նաև անոր համար, որ առաջիկա փուլը Միացյալ Նահանգներու համար պիտի լա քաղաքականապես աղոտ և բավական անորոշ փուլ մա։ Այս բոլորի մասին այսօր հերավար գարկով կզրուցեմ Սետա Հոգեն կենտրոնական վարչության ադենաբեդ դոկտոր Համպիկ Սարաֆյանին հետ հերավար գաբով Միացյալ Նահանգներեն։ Բարի եկածեք, պարոն Սարաֆյան։ Բարի եսանք, բարի եսանք։ Քիչ առաջ նախագահ Բայդեն մի քանի ժամ առաջ կենտատրեմ կարևոր շեշտադրումներ կատարեց և խոսեցավ հատկապես երիտասարդության գործոնի մասին, այն իմաստով, որ դեմոկրատներու այսպես ասած փրկության հասած է Ամերիկայի Միացյալ Նահանգներու երիտասարդությունը ներողություն, ինչ են ձեր շեշտադրումները, ինչ կարա խոսքին տաք և դեպի ուր գերթա Միացյալ Նահանգները։ Բավական անշուշտ դակերկրական ընդրություններ և կանխադեսումներուն հագասով ձևով ընդրություններ, որովհետև վերջին կոնե այսպես մեկ ամսվա վերուգես ամսվա կանխադեսումը նաև մասնակետներու կամ հարցախույզ ունող մասնակետներու, այն էլ որ պիտի դեղի ունենա այսպես ասած գարմիր ալիք, այսինքն քանի որ հանրապետականները գարմիր քույնով բնորոշվին դեմոկրատները գաբույտ, և ինչպես բնորոշ է պատմականորեն ոչ մեկ միջանգյալ ընդրության, այսինքն Ամերիկայի նախագահական ընդդուններն աջոթող երկրորդ տարին միջանգյալ ընդդուններ գլավ այդ ընդդուններուն ընդհանրապես տախակահի հուսակցությունը միշտ աթորներ գործընցնե։ Այսպես է ազի պատմականորեն մանավանդ ասենք Բարակ Օբամայի ժամանակ 60-ին ավելի աթոր գործընցուցին, նաև Թրամփի իշխանության ժամանակ 2018-ին հանրապետականները գործընցուցին և գործընցուցին նաև մեծամասնությունը և ուրեմն ներկայացուցիչներու բալադի և նաև սենատի։ Եվ այդ առումով անշուշտ կանխադեսում այն էր, որ պիտի տեղի ունենա այդ ալիքը, և Բայդենի շեշտադրում այն էր, որ իսկապես դեմոկրատներու ուրեմն ընդրազանգվածը, որ միշտ միջանգյալ ընդդություններուն միշտ ավելի այսպես զուսպ կլան և հանրապետականներու և դեմոկրատներու, այս անգամ մեծ թվով դուրս եկան քվեարկության և ցևով կանխեցին այդ ալիքը, և հիմա ինչպես կսվի փոխանակ ալիքի այսպես շատ թեթև, այսպես պիտի փոփոխությունը տեղ ունենա Ամերիկայի ներկայացական պատկերներ ներս։ Իսկ այս առումով, ինչպես նախագահ Բայդեն շեշտեց, թե ինք պատրաստ է հանրապետականներու հետ գործակցելու, այդ տեսաթաշտը գա, այդ կետինը գա ձեր գարձիկով այսօր և հանրության մոտ, և քաղաքական էլիտայի մոտ։ Անշուշտոս փևերացումը շատ հստակ է, մանավանդ վերջին ասենք նախագահ ուրեմն Բայդենն առաջ արդեն այդ պատկերը շատ ավելի սրած էր անշուշտ նախագահ Թրամփի օրերն սկսյալ, գրնանք ավելի ետ երթալ, եթե պիտի ետ երթանք իսկապես կուզենք հասնել այն գետին, որ ուրգե սկսավ Ամերիկայի մեջ այսպես խրամադիմ առաջացումը Ամերիկյան հասարակության մեջ, պիտի վերադառնանք Բուշի, երկրորդ նախագահ Բուշի ընդրության, մանավանդ երկրորդ ընդրության, վերընդրության, անգեհետ որ սկսավ այս բաժանումը, որ երթալին խորանա։ Եվ եթե Ադենին գոյություն ուներ այսպես միջին երկու կուսակցություններու կողմեն, միջին քից պահող ուրեմն մեծ ընդրազանգված և նաև ընդրված ուրեմն և սենատի մեջ և ներկայացուցիչներու դամ մեջ անդամներ, ապա դարվե դարի այդ շարքերը նոսրացան և ավելի այսպես փևերացած, ավելի ծայրահեղ գարձի մոտեցումներ ունեցող տեխնազուները ուրեմն գրցան շահիլ, որովհետև ամերիկյան նաև պիտի ասենք ընդրական համագարկը բավական հետաքրքիր է, մանավանդ այդ նախընտրական շրջանը, որ յուրաքանչյուր կուսակցություն կանցնե, և անոր համար իմ հասած ենք տեղը, որ շատ խոր փևերացում կա և այսպես բաժանումը կա երկրի մեջ երկու խմբավորումներու, և Բայդենի
ցանկությունը անշուշտ տեղին է եւ ինքնալ լեպոր նախագահականությունները մասնակցել այդ մասին շեշտեց դժբախտաբար այդ թաշտը հիմա գոյություն չունի եւ անշուշտ այս եւ վերջնական արդյունքները ունենանք ավելի բարձ միլիտարնա որ հնարավոր է դնել գտնել այդ միջին եզրը թե ոչ այսինքն նախկինին միշտ կար այդ միջին եզրը եւ գային երկու գուսակցությունները նալ խմբավորումներ որոնք գստեղձային այդ մտնոլորտը այսօր այդ համագործակցության եզրերը քրեթե ուրեմն գոյություն չունին եւ շատ դժվար մի լի համագործակցիլ որովհետեւ յուրաքանչյուր գուսակցության ներգրավիչ միշտ մտահոգ կլինել այդ համագործակցությունը թե ինչ կին բի վճարը հաջորդ ընտրություններում Վահան Սարավյան որպես հայկական համայնքի ներգրավիչ եւ ազգային կորձիչ հայկական բրիսմագենտի դված ինչպես կթի դարգեք այս ընդրություններուն արդյունքները ճիշտ է դուք ալ նշեցիք վաղ է վերջնական բադգեր ունենալու բայց առնվազն ինչ որ նոր փուլ մը գմտնենք նաև դուք նշեցիք այդ մեկը հայկական ագնոցով դիտված ինչ ագնգալիքներ կրնան լալ Աշուշ հայկական ագնոցով դիտվածը մենք երկու մասի պետք է բաժնենք առաջինը ինչ կվերապերի Ամերիկա հայության որպես ամերիկայի քաղաքացիներ եւ անշուշ կարծեմ որ ավելի կարեւոր այս բարակային ինձի համար արդակին քաղաքականությունն ամերիկայի մեր դարաշրջանում է եւ այսպես կարելի է ասել որ միդումը առաջացած է եւ այդ միդումը այն է որ հարաբերականներու ուրեմն իշխանությունը մանավանդ Թրամփեն հետո արդակին քաղաքականության մեջ մոտեցումը հավական այսպես փոփոխության ենթարկված է եւ հաստատ են դերմը բանավանդ ժամանակ հայաստանի այսպես աճակցություն կամ ագնգալություն օգտության քրեթե գոյություն չուներ եւ նաեւ ակտիվ աշխատանք գոյություն չուներ հիմա այդ աշխատանքը սկսած է Բայդենի իշխանության ժամանակ կշարունակվի եւ անշուշտ քանի որ գործադիր իշխանությունը չի փոխվել եւս կա երկու տարի մեծ փոփոխություն չեն ագնգալել եւ գարձեք որ պիտի շարունակվի ինչպես որ է այսինքն այն ակտիվությունը այն աշխուժությունը որ այսօրվա ամերիկյան արդակին քերադաշտությունը ցուցաբեր է պիտի շարունակվի այդպես անշուշտ ենթագենթադրվի որ պիտի ներգաշներու դունը անցնի հարաբերականներու իշխանության տակ իսկ սենատը գտնալալ շատ նույն ուրեմն հարաբերակցության 50-50-ի եւ փոխնախագահի 51-րդ քվեով մնա դեմոկրատներու ցերկը ինչպես ասիք թե բաղի բայց այդ փոփոխությունը կետնի վրա էական փոփոխություն դիտի չառաջացնի ամերիկայերը համար շուշտ յուրաքանչյուր նահանգի մեջ ապրող հայ իր նաև այդ հանաբազորիա ուրեմն հոգսերով մտահոգվի դելա ինչպես նաև երկրի ընդհանուր կարևորագույն հարցերով վերաբերյալ իրենց մոտեցումներով արդեն իրենց անձնական կամ իրենց համոզումներու հիման վրա այսօր թևերացումը միան քաղաքական չէ անշուշտ ամերիկայի մեջ շատ ավելի ընկերային հարցերն են այսօր քերիշկովը ամերիկայի մեջ քան թե քաղաքական մոտեցումները որովհետև իրականության մեջ եւ հարաբերականները եւ դեմոկրատներու նոքոնն նաեւ արդակին քաղաքական մոտեցման մեջ էական դարբերություններ չկան ավելի շատ հիմա հարցը ընկերային կենցաղային հարցերի վերաբերի քան քաղաքական Վերջին հարցը պարոն Սարավյան հատկապես հագա ամերիկյան մամուլը վերջին ժամանակներուն այսպիսի շեշտադրումներ գներ գրավը տնելով ներքին համերաշխության բագասի վրա որը մասին նաև ագնարգեց նախագահ Բայդեն եւ այդ քուժգան փամփերները գխոսեին թե ամերիկա գմտնե փագուղի հասարակության փևերացման առընթեր դերի ունենալիք փախումներ եւ այն այսպիսի փուլի մարջև է միացյալ նահանգները ինչ կանով մտահոգի չէ այդ բադկերը դեսեք այդպիսի մտահոգություն անշուշտ կար եւ թեր արգա է որովհետեւ նախագահ Թրամփի ուրեմն բարդութենեն հետո հարցականի դակ դնելը որպես կորձիկ օգտագործվեցավ բայց այդ կորձիկը ցույց տվա որ ժամանակը հասարակության մեջ մեծ այսպես ամուսնատուն առաջացած ընդհանրական համագարկի նկատմամբ ամերիկյան եւ վերաբաություն թերահավատություն եւ այսինքն ինքը փորձեց այդ օգտագործել իշխանության մեջ մնալու համար բայց վնասը որ ստացվեցավ հասարակության ամերիկայի վստահության բագասներ ուրեմն ընդդրական ընդհանրական կորձընթացի վերաբերյալ
եւ ապկե փոխողը նաեւ իր հետեւանքներով եւ այնինչ որ գնշվի այսինքն այս փեվերացման հետ կապված այո այդ վտանգը կա բայց կգարձեմ որ ամերիկան վերջո բակություն ունեցող ավանդույթ ունեցող երկիր է եւ այս ընդրությունները նաեւ ինչ որ չափով ցույց տվին պետք է մեկ բան բնիշենք այս ընդրությունները եթե ոչ ոքի են այդ ոչ ոքի մեջ մեկ ոքի կար բարդվող եւ այն Թրամփներ եւ Թրամփի ուրեմն Գերբարով եւ Թրամփի հետեւորդներու ցախողություններ որ շատ ագնարու էր եւ ադյան շուշ դրական գո նշան է ամերիկայի հասարակության համար որովհետեւ Թրամփի հրաբարագի վրա մնալը գնշանակե իրավիճակի սրացում եւ եթե ինքը հրաբարագեն հերացավ գա հնարավորությունը որպես այդ վերագակնվի ինչպես որ առաջ էր այդ համակորձակցության եզրերը վերագանքնվին եւ մարդիկ չխրճին հագարակ կողմին հետ այսինքն քաղաքական հագարակորձին հետ համակորձակցին հանուն երկրի բարօրության Շնորհակալ եմ իսկապես վերջին հատվածը շատ ուշագրավ դեղեցություններ փոխանցեցիք մեր ագենտիրներուն հիշեցնեմ որ այսօր Դարձյալ Միացյալ Նահանգներու միջանգյալ ընդրություններում մասին խոսեցանք եւ արիտներ պիտի ունենանք դակավին այդ մասին վերլուծելու խոսելու հյուրս Սետաոգենի գետրոնական վարչության ադենաբե դոկտոր Համպիկ Սարաֆյանն էր հետեւեցեք առաջին լրատվականի թողարկումներով